Արմլու լրատվականը բացառիկ տեղեկություններ է ստացել այն մասին, որ ՀՀ կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ենթակայությամբ գործող բարձրագույն կրթության կոմիտեում բացահայտվել են խոշոր չարաշահումներ։ Արմլուրի տեղեկությունների համաձայն արդեն կան մեղադրյալներ, իսկ նախնական տվյալներով խոսքը վերաբերվում է զգալի ծավալի չարաշահումների։ Այս կապակցությամբ Արմլու լրատվականը դիմել է Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտե պարզելու, թե ինչ բնույթի խախտումներ են արձանագրվել Ժաննա Անդրեասյանի ղեկավարած նախարարության ենթակայությամբ գործող նշված կառույցում։ Հակակոռուպցիոն կոմիտեից Արմլու լրատվականին հայտնել են, մեջբերում եմ, ի պատասխան ձեր հարցմանը հայտնում ենք, որ հակակոռուպցիոն կոմիտեում քննվող քրեական վարույթի շրջանակներում Հայաստանի Հանրապետության ԿԳՄՍ նախարարության բարձրագույն կրթության և գիտության կոմիտեի երկու պաշտոնյաներ մեղադրանքներ են ներկայացվել իշխանական լիազորությունները չարաշահելու և առանձնապես խոշոր չափերով գումար հափշտակելու համար։ Մեջբերման ավարտ։ Միաժամանակ Արմլուրի լավատեղյակ աղբյուրները փոխանցում են, որ խոսքը շուրջ 200 միլիոն դրամին հասնող հնարավոր չարաշահումների մասին է, ընդ որում պաշտոնյաներից մեկը մեր տեղեկություններով կալանավորվել էր։ Իսկ ինչ գործառույթ է իրականացնում այս կոմիտեն, ըստ պաշտոնական կայքի բարձրագույն կրթության և գիտության կոմիտեն Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության ենթակա մարմին է։ Մարմնի գործունեության ոլորտին են վերապահվել ՀՀ ԿԳՄՍ ենթակայության գիտության կոմիտեն, ԲՈԿ-ը, ինչպես նաև ՀՀ ԿԳՄՍ բարձրագույն և հետբուհական մասնագիտական կրթության վարչության գործառույթները, ապահովելով երկու ոլորտների համագործակցությանը և ինտեգրմանն ուղղված պետական քաղաքականության իրականացումը։ Հիշեցնենք, որ չարաշահումների խայտառակ գործ էլ հակակոռուպցիոն կոմիտեն բացահայտել էր նախարար Անդրեասյանի ընկերուհու ղեկավարած ԲՀՈՒ մանկավարժական համալսարանում, որտեղ պրոռեկտորն ու ռեկտորը անպատկերացնելի ենթադրյալ հանցանքներ են գործել և նախաքննությունը դեռ շարունակվում է։